Պատասխանի համար րոպե կա, 3 րոպե։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Գյուղատնտեսության ծրագրերի մի մասը արդյունավետ է, մի մասը արդյունավետ չեն։ Որովհետև արդյունավետ են բոլոր այն ծրագրերը, որոնք նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելն է, եւ արդյունավետ չեն բոլոր այն ծրագրերը, որոնց նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելը չի։ Հաջորդը անշարժ գույքի հարկի հետ կապված այդ թվերը ես կադաստրի կոմիտեին գրեցի, որ դա սենսացիոն թվեր են իրականում եւ ճիշտն ասած եւ ինքը ես նոր տեսա բացվածք է ուղարկել, ես դեռ չեմ հասցրել բացվածքը ուսումնասիրել, բայց էդ է, ես նաեւ հասկանում եմ հիմա, եթե այս թվերը հաստատենք եւ վերահաստատենք, այդտեղից նաեւ պարզադառնում թե որտե՞ղ է աղմուկը։ Որտեւ այդ 0.62%-ը նաեւ երկրի փողի երևի մի, չգիտեմ, 50%-ին է տիրապետում։ Բայց ես համաձայն չեմ, որ հարուստը չի համաձայնվի, որ իր աջ գրպանից ձախ գրպանն է դնում։ Որտեւ այդ հարուստի ճոխ մեքենայի համարել ենք, չէ՞, ճանապարհ սարքում, ի վերջո։ Այդ հարուստի տան ճանապարհն ենք, չէ՞, լուսավոր, հա, շատ լավ, ինքը 500 մետր ինքը անում է, լավ 1 կիլոմետր է ինքը անում, բա մնացած 30-40 կիլոմետրով է անում։ Հա, չէ, նկատի ունեմ այդ նույն բոլորն են օգտագործում։ Ես այդտեղ ուրիշ տրամաբանության մեջ եմ դնում, որ ասելու, որ այդտեղ այն մեր եկամտային հարկի հետ կապված, որ մենք ասում ենք, ընդդիմության ներկայացուցիչները, այսօր պատգամավորներ կային, ժամանակ ցույց էին անում, մայթում այդ հարցը քննարկել ենք։ Դա հասել է իր նպատակին։ Եվ աղմուկի տեղ չկա։ Եվ ի վերջո, հարգելի գործընկերներ, ի վերջո ես այսօր առավոտը նստած եմ բանում ազգային ժողովի դահլիճում եւ նայում եմ, դա ինձ համար, ասենք, գիտեք ինչ է, մի հատ sense բանի այն ֆանտաստիկ ֆիլմի տեսարանը։ Ընդդիմության ներկայացուցիչը ձայնա վերցնում, ձայն, վարման կարգով, ասում ես, էսա ես ինչ անելու։ Ասում է ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, ժողովուրդ, արբա մեր գրպանները լցնեինք։ Խելագարվելու բան է։ Ձայն եմ վերցում, ասում ես, օր ես ինչ ասելու, ես ասենց բան, էլի, ասում է ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, հասեք, իրանց նման մեր գրպանները պիտի լցնեինք, որ լավ լներ, այո, բյուջե ենք լցնում, լցրել ենք, լցնելու ենք, որովհետև ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո, քաղաքացին պետք է հասկանա, որ բյուջեի թիվը իր բարեկեցությունն է, բարեկեցությունը, ասում եմ, Այն չի թե շաբաթը քանի օրես մսով ճաշ ուտում։ Մեր տասնյակ հարյուրավոր գյուղեր ու թաղամասեր կան, որ ասում եմ ուզում ես շաբաթը 7 օր մսով ճաշ կեր։ Դու ապրում ես աղքատության մեջ, որովհետև այդ միջավայրը աղքատ, հուսահատ, քանդված, ցեխի մեջ, աղբի մեջ կորած միջավայր է։ Ի վերջո պետք է հասկանանք սա։ Պետական բյուջեն, քաղաքացու եւ համայնքային բյուջեն քաղաքացու բարեկեցության ցուցիչն է։ Ուզում ես տանը սնդուկի մեջ մեշոկով փող ունեցի, այդ միջավայրում ես ապրում, դու աղքատ ես, որովհետեւ այդ սնդուկիցդ գալու են տանեն սկի վրա այդ խաբարել չի լինելու, որովհետեւ լույս էլ չի լինելու, որ պատուհանից տենաս 2 հոգով էին, թե 3 հոգով էին։ Հեռախոս էլ չի լինելու, որ զանգես, ոստիկան էլ չի լինելու, որ գա տենա ինչ ա եղել։ Այնեն չի, որ այսօր մեր ոստիկանությունը կամ պետական կառավարման համակարգը բանա, կատարյալ աշխատում, բայց այդ թվում են պայմաններով, որ տասնյակ տարիներով փոխանակ բյուջե լցնեն, իրան ջեբերն են լսել, ոստիկաններին էլ ասել են, դե գնացեք, դե կանաչի մանաչի ծախող կա, տեսեք ինչ եք անում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես հենց դա նկատի ունեի, որ չեն գիտակցում, որ մի գրպանից մյուս գրպանն է, այլ ձեր ասացի պես ասում են բյուջե են լցնում։ Այսինքն համաձայն չեն, որ իրենց մի գրպանից մյուս գրպանն են տեղավորում։ Հաջորդը, ես մի խնդրանք ունեմ մեզ բոլորից եւ ինքս էլ փորձում եմ ինքս իմ մեջ դա փոխել։ Տեսեք, մենք միշտ ասում ենք հանրային գիտակցությունը եւ նկատի ենք ունենում ինչ որ ուրիշ տեղ գտնվող ինչ որ մի բան։ Հանրային գիտակցությունը մենք ենք։ Ես եմ, դուք եք, երրորդն է, չորրորդն է, այդ թվում հանրությունն է, այդ մենք ենք, որովհետև մենք ովքեր ենք, Ժողովուրդ ջան, մենք հանրության մեջից այստեղ հայտնված մարդիկ ենք,
Հա 7 տարի է մենք այս կարգավիճակը ունենք, բայց դա չի նշանակում, որ մենք դադարել ենք հանրության մաս լինել։ Եվ հանրության մտածողության բոլոր այն հնարավոր կետերը, որը բարելավման կարիք ունի, առաջինը մեր գլխում է, մեր մեջ պետք է դա փոխենք, որ հանրության մեջ էլ փոխի։ Հանրությունը է, մենք էլ հանրության առաջնորդությունը ստանձնել ենք։ Ուրեմն եկեք անենք այդ առաջնորդությունը։ Ոչ թե ամեն անգամ մտածենք, վայ, բա, եթե մենք համոզված ենք, որ մենք ճիշտ բան ենք անում, իսկ մենք համոզված ենք, այդ գույքային հարկի հետ կապված ինչքան սենց անընդհատ ամբողջ սոցիալական ցանցում, քաղաքական թիմի ներսում, քաղաքական թիմից դուրս, բայց մենք էլի ուզում եմ հասկանանք, պետական եւ համանքային բյուջեն այնա թե մարդը ոնց է ապրում Հայաստանի հնարավոր չի, որ պետական բյուջեին քիչ փող վճարես եւ լավ ապրես, չի կարա այդպիսի բան լինի, չի կարա ուղղակի այդպիսի բան լինի։ Շնորհակալություն։